Բարև իմ ամենասիրելի փայլիկների և բարի գալուստ Փայլփլիկի աշխարհ։ Ես այնքան ուրախ եմ, քանի որ այսօր նոր հեքիաթային օր է Փայլփլիկի աշխարհում։ Ու գիտեք ինչ, ես այսօր արթնացա ու հասկացա, որ այսօր մի հետաքրքիր օր է լինելու։ Բայց մինչև սկսելը ուզում եմ ասել, որ դուք այնքան լավն եք։ Ես տեսնում եմ ձեր բոլորի մեկնաբանությունները, զվարճալի նամակները և Փայլփլիկի երգի տակ ձեր բոլորի պարերը։ Դուք այնքան եք սպասում Փայլփլիկի երգին, իսկ ես դա տեսնում եմ։ Այն շուտով հասանելի կլինի իմ YouTube-յան ալիքում, իսկ դուք շարունակեք նկարել ձեր հոլովակները Փայլփլիկի երգի տակ։ Երեխաներ, այսօր շատ հետաքրքիր է լինելու, քանի որ մեզ է միանալու պրոֆեսորը։ Երեխաներ, եկեք մի փոքր պատմեմ ձեզ պրոֆեսորի մասին։ Հեռու քաղաքում ապրում էր մի բարի պրոֆեսոր, ում բոլորը փայլերի մոգ էին ասում։ Մի օր նա փորձ կատարեց, որպեսզի գտնի երջանկության ճանապարհը, բայց նրա փորձը ձախողվեց։ Արդյունքում տեղի ունեցավ պայթյուն, և ամբողջ փորձասենյակը լցվեց փայլիկներով։ Հենց այդ պահից ծնվեցին մեր մյուս կերպարները, որոնց հետ դուք շուտով կծանոթանաք։ Եվ այդ պահից աշխարհը լցվեց հրաշքով, ծիծաղով ու երգով։ Դե, սիրելիներս, պատրա՞ստ եք դիմավորելու պրոֆեսորին։ Փայփլի փուփ։ Օ, բարև իմ փոքրիկ փայլփլիկներ։ Այսօր դուրս եմ եկել իմ լաբորատորիայից, որպեսզի ձեզ հետ փորձեր կատարեմ։ Եկեք ծանոթանանք։ Ես փայլերի մոգն եմ։ Փայլիկներ, այսօր ես շատ ուրախ եմ, որովհետև կիսվելու եմ ձեզ հետ իմ գաղտնիքներով։ Շշ, զգույշ եղեք, այստեղ ամեն ինչ սովորական չէ, որովհետև իմ փորձարկումները մի քիչ խենթ են։ Ու գիտեք ինչ, ձեզ համար պատրաստել եմ շատ անակնկալներ, բայց դրանք դեռ գաղտնիք են։ Ես այստեղ եմ, որ մենք միասին խաղանք, փորձարկում անենք և լինենք ընկերներ, որովհետև մարդկանց աշխարհում ամեն ինչ այնքան լուրջ է։ Պատրա՞ստ եք սկսենք մեր փորձերը։ Դե ինչ, կախարդանքը սկսված է։ Փայլփլիկ փու, բարև։ Ողջույն, պրոֆեսոր։ Պրոֆեսոր, այնքան ուրախ եմ, որ հայտնվել եմ այստեղ։ Այո, որովհետև դու քեզ շատ խելոք ես պահել։ Փայլիկ, դե բոլորիս ասա քո անունը։ Իմ անունը Արինա է։ Շատ լավ, դե սկսենք մեր գիտական փորձը։ Մեզ անհրաժեշտ են այսպիսի գաղտնի նյութեր՝ ջուր, ներկ, գդալ և այսպիսի անոթ։ Առաջին հերթին դնում ենք անվտանգության համար ակնոց։ Լցնում ենք սկզբից այս նյութը։ Նրան խառնում ենք սրանից։ 3 կաթիլ ավելացնում ենք ներկ։ 3 կաթիլ։ Լավ խառնում ենք։ Եվ տեղի է ունենում կախարդանքը։ Վաու։ Այս ի՞նչ է կատարվում։ Այս փորձարկման անունը վառվող լավա է։ Վաու, շատ հետաքրքիր է, երեխաներ։ Ես դեռ շատ գիտական փորձեր ունեմ անելու։ Եթե դու էլ ես իմ հետ ուզում փորձեր կատարել, մեկնաբանություններում ակտիվ եղիր։ Դե, Արինան այստեղ դեռ շատ անելիքներ ունի։ Ես գնացի, փայլփլիկ փուփ։ Երեխաներ, ինձ միացավ իմ քույրիկ Ամելին, և մենք պետք է փորձարկենք տարօրինակ կոնֆետներ։ Ողջույն։ Նայեք, ինչ գեղեցիկ տեսք ունի և շատ գունավոր է։ Էլ չեմ դիմանում, ուզում եմ փորձեմ։ Ես էլ։ Դե արի փորձենք։ Մեջը մարակույա է։ Եվ շատ համեղ է, ես գնահատում եմ 10-ից 10։ Ես մի քիչ չհավանեցի, գնահատում եմ 10-ից 6։ Փորձարկումը այսքանն էր, իսկ դուք ի՞նչ կուզեիք, որ մենք մյուս անգամ ձեզ համար փորձենք, գրեք մեկնաբանություններում։ Այնքան հետաքրքիր էր այստեղ գտնվելը։ Ես ունեմ քեզ համար անակնկալ։ Այս ինչ լավն է։ Ես էլ կբացենք գնայինք մինչև։ Սա այսպիսի սլայմ է։ Էս ինչ է։ Բրլոկ։ Հավանեցի։ Հեռախոսի։ Հավանեցի՞ր։ Այսպեսի է։ Հա։ Կհանդիպենք։ Փայփլի։